Մենք արդեն գիտենք, որ մատրիցների դեպքում բազմապատման տեղափոխական օրենքը չի գործում։ Բայց այս տեսանյութում ես ցեզ ցույց եմ տալու, որ մատրիցների դեպքում բազմապատման զուգորդական օրենքը գործում է։ Այսինքն, եթե մենք առաջինը բազմապատկենք այս վարդագույն եւ կանաչ մատրիցները, այնուհետեւ ստացվածը բազմապատկենք այս դեղի մատրիցով, կստանանք նույն պատասխանը, ինչը կստանանք, եթե առաջինը բազմապատկենք կանաչ եւ դեղին մատրիցները, այնուհետեւ այդ ստացվածը բազմապատկենք այս վարդագույն մատրիցով։ Այս բազմապատման զուգորդական օրենքը կգործի միայն այն դեպքում, երբ մատրիցների բազմապատկումը, այսինքն մատրիցների արտադրյալը որոշված լինի։ Այստեղ մեր մոտ բոլոր մատրիցները 2-ը 2-ի կարգի մատրիցներ են, դրա համար այստեղ դրանց արտադրյալները որոշված են։ Եվ եթե մենք այս 2-ը 2-ի կարգի մատրիցների համար ապացուցենք այս բազմապատման զուգորդական օրենքը, մենք արդեն կարող ենք ասել, որ ցանկացած մատրիցների դեպքում, որոնց արտադրյալը որոշված է, բազմապատման զուգորդական օրենքը գործում է։ Դե լավ, արի սկսենք այստեղից։ Արի մի անգամից հաշվենք այս մեր վարդագույն եւ կանաչ մատրիցների արտադրյալը։ Մենք այստեղ կստանանք A անգամ C գումարած B անգամ E, A C գումարած B E, B E, հետո կստանանք A D գումարած B F, A D գումարած B F, սա մեր երկրորդ տարրն է։ Վայ, այստեղ տեսար նույն տարրերն են գրել։ Արի այստեղ այս տարրերը փոխենք եւ C-ի եւ D-ի փոխարեն ուրիշ տարրեր գրենք։ Այս սրանք ջնջենք եւ սրանք էլ ջնջենք այստեղից, որովհետեւ ես ցա կրկնօրինակել եւ տեղադրել եմ։ Ջնջենք եւ այստեղ կգրենք P եւ Q տարրերը։ P Q եւ P Q։ Ահա։ Այստեղ կստացվի P անգամ C գումարած Q անգամ E, P անգամ C գումարած Q անգամ E, եւ այս մեր վերջին տարը կլինի P անգամ D, PD գումարած Q անգամ F, QF։ Եվ այս ամենը մենք բազմապատկում ենք KL MN մատրիցով։ Ահա, այս սրանով։ Դե արի այստեղ գրենք եւ տեսնենք, թե ինչի է այդ արտադրյալը հավասար։ Այսա հավասար է սրան, որն էլ իր հերթին հավասար է, այստեղից գրենք։ Դե մենք այստեղ կստանանք K անգամ AC, K AC գումարած K անգամ B-ը, K անգամ B-ը, սրան գումարած M անգամ AD, M անգամ AD գումարած M անգամ BF, M անգամ BF, ահա։ Դե որովհետև մենք այս առաջին տողը բազմապատկում ենք երկրորդ մատրիցի առաջին սյունով։ Եվ արդեն երկրորդ տարը հետևյալը կլինի. L անգամ AC գումարած L անգամ BE գումարած N անգամ AD գումարած N անգամ BF։ Ահա։ Արի այստեղ մատրիցը փակենք եւ գրենք 3-րդ եւ 4-րդ տարերը։ Կստանանք K անգամ PC գումարած K անգամ QE գումարած M անգամ PD գումարած M անգամ JF։ Իսկ այստեղ մեր վերջին տարը կլինի L անգամ PC, L անգամ PC գումարած L անգամ QE գումարած N անգամ PD գումարած N անգամ QF։ Այստեղ ես կարծես թե այս Q-ին J ասեցի, ուզում եմ հիշես, որ սա Q տառն է, այստեղ մենք J չունենք։ Ես շփոթվեցի ուղղակի։ Լավ, դե տեսանք, թե ինչի է հավասար այս մեր առաջին արտադրյալը։ Հիմա արի գտնենք, թե ինչի է հավասար այս մեր երկրորդ արտադրյալը, որտեղ մենք առաջինը բազմապատկում ենք կանաչ եւ դեղի մատրիցները։ Արի գրենք, որ սա հավասար է, եւ ներքևից գրենք առաջինը վարդագույն մատրիցը, այս մեր ABPQ մատրիցը, ABPQ մատրիցը, որը բազմապատկում ենք հետեւյալ արտադրյալով։ Այստեղ մենք ունենանք C անգամ K, C անգամ K գումարած D անգամ M, D անգամ M, այստեղ երկրորդ տարը կլինի C անգամ L գումարած
դե անգամ են, հետո երրորդ տարը կլինի ե անգամ կ, գումարած f անգամ m, եւ մեր վերջին տարը կլինի ե անգամ l, գումարած f անգամ n, ահա, եւ արի սա էլ գրենք հավասարը, արի այստեղ ներքևից շարունակենք, այստեղից, այստեղ մեծ մատրից են գծելու, եւ գրենք, այստեղ առաջին տարը կլինի a անգամ c կ, a անգամ c կ, գումարած a անգամ dm, գումարած a անգամ dm, գումարած b անգամ e կ, գումարած b անգամ fm, լավ, մեր երկրորդ տարը կլինի a անգամ cl, a անգամ cl, գումարած a անգամ dn, a անգամ dn, գումարած b անգամ el, b անգամ el, գումարած b անգամ fn, մեր երրորդ տարը հավասար կլինի p անգամ ck, p անգամ ck, գումարած p անգամ dm, p անգամ dm, գումարած q անգամ եկ, q անգամ եկ, գումարած q անգամ fm, q անգամ fm, եւ մեր չորրորդ տարը հավասար կլինի p անգամ cl, գումարած p անգամ dn, գումարած q անգամ el, գումարած q անգամ fn, այսքանը, հիմա մենք պետք է տեսնենք, որ այս երկու մատրիցները, արի այսա նշանակենք A-ով, իսկ սա նշանակենք B-ով, եւ ուզում եմ ասել, որ այս փոքր վերջակետը, որ տեսնում ես, նշանակման նշանն է, սա նշանակում է, որ մենք այս մատրիցը նշանակում ենք A-տառով, մենք պետք է ցույց տանք, որ A-ն եւ B-ն իրար հավասար են, դե այստեղ տես, այս K անգամ A անգամ C-ն, այսա, նույնը ինչ որ այս A անգամ C անգամ K-ն, դե որովհետեւ սովորական թվերի դեպքում բազմապատման տեղափոխական օրենքը գործում է, եվ այստեղ օրինակ A անգամ C-ն հավասար է C անգամ A, այստեղ այս տարերը թվեր են, ոչ թե մատրիցներ, այստեղ K անգամ B-ն հավասար է B անգամ EK, այսրան, M անգամ AD-ն հավասար է A անգամ DM, այսրանք իրար են հավասար, եւ M անգամ BF-ը հավասար է B անգամ MF, լավ, այստեղ L անգամ AC-ն երկրորդ տարի մեջ հավասար է A անգամ CL, L անգամ B-ն հավասար է B անգամ EL, N անգամ AD-ն հավասար է A անգամ DN, եւ N անգամ BF-ը հավասար է B անգամ FN, K անգամ PC-ն երրորդ տարում, սպասիր մեկ այլ գույնով նշեմ, K անգամ PC-ն հավասար է P անգամ CK, K անգամ QN հավասար է Q անգամ EK, M անգամ PD-ն հավասար է P անգամ DM, եւ M անգամ QF-ը հավասար է Q անգամ FM, եւ վերջապես 4-րդ տարում L անգամ PC-ն հավասար է P անգամ CL, L անգամ QN հավասար է Q անգամ EL, N անգամ PD-ն հավասար է P անգամ DN, եւ N անգամ QF-ը հավասար է Q անգամ FN, եւ այսպիսով մենք տեսանք, որ բոլոր տարերն իրար հավասար են, հետեւաբար A մատրիցը հավասար է B մատրիցին, եւ դրանից հետեւում է, որ այստեղ կապ չուներ, թե մենք առաջինը որ մատրիցները կբազմապատկենք, վարդագույնն ու կանաչը, թե կանաչն ու դեղինը, ուրեմն կարող ենք ասել, որ մատրիցների դեպքում, երբ դրանց արտադրյալը որոշված է, բազմապատման զուգորդական հատկությունը գործում է, այսքանը։